Բարև բոլորին, բարի գալուստ իմ էջի նոր հետևորդներին, շատ ուրախ եմ, որ միացել եք մեզ, Իտալիայի սիրահարներին, էքսկուրսիաներով տեսահոլովակները ձեզ դուր են գալիս, ես փորձում եմ հնարավորինս հետաքրքիր և լիարժեք նկարեմ, եթե ունեք ինչ-որ նախասիրություն, ցանկություն, գրեք կոմենտարիաներում, եթե կուզենայիք, որ կոնկրետ թանգարան այցելեի կամ կոնկրետ ինչ-որ վայր այցելեի կամ միգուցե քաղաք, միգուցե ինչ-որ հրապարակ, չգիտեմ, ինչ ձեզ հետաքրքիր կլինի, ինձ թողնեք կոմենտարիաներում, ես կփորձեմ իրականացնել իմ ուժերի սահմաններում, այսօր կուզենայի մի քանի հարցի պատասխանել, որպեսզի ավելի պարզ լինի բոլորին, պատասխանում եմ այսպես, ոչ թե կոմենտարիաներում, հենց առաջինը, եթե չեմ սխալվում, կապված էր հենց այդ էքսկուրսիայի հետ, Սան Մինիատո, որ շատ շնորհակալ եմ նախ կոմենտարիայի համար, շատ, որ հնարավորինս լավ փորձել եմ պատմեմ, և հարցը կայանում էր նրանում, թե դա իմ մասնագիտությունն է, թե ոչ, ես էքսկուրսավար չեմ, գիդ չեմ, նման կրթություն չունեմ, լավ կլիներ, որ ունենայի, բայց չունեմ, ցավոք ոչ։ Մյուս հարցը վերաբերում է նրան, քանի տարի եմ ես այստեղ ապրում, այս մայիսի 19-ին լրացավ 6 տարին, որ ես ապրում եմ Իտալիայում, հենց Ֆլորենցիայում, հենց առաջին օրվա ինձ երբ որ եկել եմ, ապրել եմ հենց Ֆլորենցիայում, այդ նույն տանը, նույն թաղամասում, ոչ մի բնակարան չեմ փոխել, բնակության վայր չեմ փոխել։ Մյուս հարցը, եթե չեմ սխալվում, կապված էր երեխաների հետ, քանի երեխա ունեմ։ Ես ունեմ 2 երեխա, 2 աղջիկ։ Մեկը 3.5 տարեկան, մյուսը 5։ Երկուսն էլ իհարկե ծնվել են Իտալիայում։ Խնձորի ծառա գիտեք, վրան լիքը խնձորներով, ինչ սիրուն են։ Այս էլ տանձա, նայեք ինչ սիրուն է, սենց աճած, այնքան է շատ է վրան, չեք պատկերացնում, հլստեն նայեք։ Այս էլ Սարաբոստիկ ասա, ինչ-որ հետաքրքիր, ինչ-որ սարդի տուն է, ես սենց բան չէի տեսել ժողովուրդ, ինչ հետաքրքիր էր, հել ինչքան տանձ է վրան, ինչ-որ մեկի սեփական հողն է։ Մի հատ նայեք ինչ սիրուն են այս ծաղիկները, այնքան էլ շատ են։ Նայեք ինչ սիրուն են, շատ գեղեցիկ են, հենց էլ գույնավոր սենց աճում են, մի հատն է ստեղա մի քանի գույնի, վարդագույն, կարմիր, շատ սիրուն են։ Էլ եմ ասել, այս թաղամասը շատ հանգիստ թաղամաս է, ամբողջը սեփական տներ են մեծ մասը, և մի քանի այդ կոմունալ տներից կան, հեսա ցույց կտամ ձեզ, մի հատ նայեք այս գեղեցկությանը ժողովուրդ, ես չեմ կարող անտարբեր անցնեմ այս սիրուն բաներին։ Իդեպ զգուշացնեմ, որ այս ծառատեսակի անունը ալիանդր է, և եթե ճամփորդեք, Իտալիայում շատ կան, ծովափներում կան, քաղաքներում շատ կան, ոչ մի դեպքում թույլ չտաք, որ երեխաները ձեռք տան, ոչ է պոկեն, ոչ տերևին, ոչ ծաղիկին, առավել ևս հոտ քաշեն, որովհետև այս ծառը թունավոր է։ Սրան կարելի է մենակ այսենց հեռվից հիանալ ու վերջ, ձեռք տալ ոչ մի դեպքում։ Մի հատ նայեք էլի, նույն ծառի վրա համաճել է սպիտակ, համաճել է վարդագույն, սենց լինում է, թե ինչ-որ տարբեր ճյուղեր են, սենց լինում է, սենց բան։ Ես ինչ սիրուն է ժողովուրդ, խելագարվում եմ ես այս բնության վրա, շատ սիրուն է։ Ինչ վերաբերվում է, որ հարց կար և բազմաթիվ անգամներ եմ այդ հարցը կարդացել, մի հատ նայեք ինչ հավեսով առավոտվանից ստեղ սուրճ են խմում և ինչ աժիոտաժ է, իրանց այս սուրճ խմելու, նախաճաշ անելու ավանդույթը, այդ երևի շատ իմ սիրելի բաներից մեկն է, որտև իսկապես շատ կարողանում են կյանքը վայելեն, գիտեք, կարողանում են գան, նստեն, այդ սուրճը պատվիրեն, իր հետ քաղցրավենիքը պատվիրեն, ու այս են ժամերով նստեն,
խոսան, հիանում եմ ես, հիանում եմ, դուրս գալիս է, այդ մի ավանդույթը շատ դուրս գալիս է։ Մյուս հարցը ինչքան շատ եմ հանդիպել, ավելի ճիշտ ոչ թե հարց է, ինձ թվում է ցանկություն է, բայց շատ եմ հանդիպել, որ կուզենային վլոգերում տեսնել ինձ։ Ես հասկանում եմ ձեզ, իհարկե ավելի հաճելի է, երբ որ ինչ-որ մեկը հասկանում ես գոնե ում հետ ես խոսում, բայց ես ինքս դեռ չեմ կարող ասել ես ուզում եմ երևալ թե ոչ։ Ես դեռ ինքս ինձ համար չեմ կարողացել որոշեմ ուզում եմ ես երևամ թե ոչ։ Որտեղ ինձ համար նախնական էր եւ ավելի կարեւոր էր ցույց տալ քաղաքը, կյանքը, անցուդարձը, պատմել ինչ որ բաներ, որոնք մեր երկրում այդպես չեն, ցույց տալ, որ կա ուրիշ ձև, բացի նրանից, որով մենք ամբողջ մեր կյանքում ապրել ենք, ծանոթացնել մի ուրիշ կուլտուրայի հետ, ինչու՞ չէ էքսկուրսիաներ անել եւ ցույց տալ գեղատեսիլ վայրեր, բայց իմ անձը հեչ չէի դրել այդ ամեն ինչի կենտրոնում եւ չեմ կենտրոնացել դրա վրա, բայց ելի եմ կրկնում, չեմ բացառում, որ կարող է եւ մի օր մտափոխվեմ եւ ինձ հետաքրքիր լինի շատ քիչ իհարկե չափով ցույց տալ նաեւ ինձ։ Ես տենց եմ կարծում, չգիտեմ, եթե սխալվում եմ ինձ ուղղեք կոմենտարիաներում, բայց դեռևս կարծիքս դա է, շատ հնարավոր է որ փոխվի։ Մյուս հարցներ, ինչպես կարելի է գալ եւ այստեղ ապրել, այսինքն Իտալիայում։ Մի տարբերակ, որ ձեզ հրավիրեն այստեղ աշխատելու, այսինքն պետքա ստանաք հրավեր որևէ իտալական ընկերությունից, որպեսզի գաք այստեղ աշխատեք։ Այսինքն կոնկրետ այդ ընկերությունը, որը որ ձեզ կանչում է, պետք է ապացուցի եւ ցույց տա, որ ձեր նման մասնագետ չկա Իտալիայում եւ այդ իսկ պատճառով նա ստիպված է մասնագետ հրավիրել այլ երկրներից։ Միայն այդ դեպքում։ Կամ դուք ունեք այնց մասնագիտություն, որը շատ պահանջված է օրինակի համար նույն այլ երկրներ, նույնպես Իտալիայում։ Եթե ունեք շատ պահանջված մասնագիտություն, ու ես ձեզ ասեմ հիմնականում եթե այդպես լինի, դա լինելու է IT ոլորտում, մասը մարդկանց ոնց են այստեղ գալի մնում լեգալ ճանապարհով, գալիս են այստեղ սովորելու։ Ընդունվում են որևէ համալսարան, թեկուզ բակալավրիատի, թեկուզ մագիստրատուրայի, ինչու՞ չէ նաև լեզուների սովորելու, օրինակ դիզայնի ոլորտում որևէ համալսարան, այդ պարագայում համալսարանը կհոգա, որ ձեզ այդ թղթերը տրամադրեն, որով դուք կարող եք ստանալ ձեր կացության իրավունքը։ Նա իհարկե կլինի ժամանակավոր, որտեղ կացության իրավունք սովորողներին տալիս են հենց կոնկրետ այդ ժամանակահատվածում, որը սովորում են, կամ միգուցե դրանից մի 6-7 ամիս ավել, եւ եթե դուք ավարտելուց հետո, սովորելուց հետո կարող եք գտնել աշխատանք, օրինակ, հա, ցանկացած աշխատանք, որը կլինի, սենց ասած, պայմանագրային աշխատանք։ Այդ դեպքում, եթե ստանաք արդեն ձեր պայմանագրային աշխատանքը, դուք կարող եք ստանալ երկարացնել ձեր կեցության իրավունքը եւ այդպիսով մնալ երկրում եւ ապրել այստեղ օրինական։ Այլ տարբերակ, եթե դուք գալիս եք այստեղ ամուսնության նպատակով, ում հետ որ դուք կամուսնանաք, կլինի դա Իտալիայի քաղաքացի, կլինի մարդ, որը ունի մշտական կեցության իրավունք այս երկրում, ինքը կարող է ձեզ հրավիրել եւ ձեզ արդեն այդ դեպքում կտան կեցության իրավունք։ Ցավոք մնացած այլ պայմաններ չկան։ Մարդիկ գալիս են այստեղ նելեգալ, ես անձամբ ճանաչում եմ մարդիկ, որոնք արդեն 8-ից 10 տարի է երկրում ապրում են նելեգալ։ Այդ նշանակում է ոչ իմանից օգտվել չեն կարող։ Ոչ մեկ նրանց տուն չի վարձակալի։ Բանկում չեն կարող ունենալ ոչ հաշիվ, ոչ մի բան։ Չեն կարող աշխատել։ Չեն կարող լինել գրանցված աշխատող։ Չեն կարողանա կուտակել իրենց թոշակի համար գումար։ Եթե ինչ-որ մեկը մտադրություն ունի,
այսպես ասած գա այստեղ ապրի, փորձի ամեն դեպքում այստեղ ապրել, լավագույն տարբերակը դա սովորելն է, ընդունվել որևէ ուսումնական հաստատություն, ցանկացած ուսումնական հաստատություն։ Միանշանակ, եթե ունեք արդեն բակալավրիատի դիպլոմ, կարող եք օրինակ գալ ընդունվել մագիստրատուրա։ Եթե չունեք դիպլոմ կամ ուզում եք ընդհանրապես մասնագիտությունը փոխել, կարող եք գալ ընդհանրապես լեզվի որևէ կուրսերի կամ որևէ դասընթացների, հա, որոնք ունեն ինչ-որ ժամանակահատված գոնե 1 տարի, այդ դեպքում կարող եք։ Իհարկե, այդ բոլոր համալսարանները ձեզանից կպահանջեն TOEFL-ի քննություն, եթե սովորել եք անգլերեն լեզվով, իտալերենի քննություն, եթե սովորել եք իտալերեն լեզվով, այսինքն շատ հնարավորություններ կա, մարդիկ կան, որ գալիս են Erasmus ծրագրով են այստեղ սովորում, կան, որ հենց գալիս են, հենց համալսարաններն էլ ունեն այտենց առաջարկություններ, որոնք կարողանում են ինչ-որ մի մասը վճարման կատարել կամ անվճար են տալիս սովորել, բայց այդ ամեն ինչը ձեր գնահատականների, հմտությունների, գիտելիքների վրա է հիմնված։ Թե օրինակի համար ֆինանսական տեսանկյունից դուք սուղ չեք, այսպես ասեմ, կան համալսարաններ, որոնց ընդունվելն ավելի հեշտ է։ Այսինքն ձեզ համալսարան ընդունելու այդ խնդիրը այդպես լուրջ դրված չի լինի, սենց ասեմ, որ պետք է անպայման այս բալերի TOEFL լինի, անպայման այսքան ժամ, այսքան առարկա եւ այլն, կան մի քանի տենց համալսարաններ, բայց էլ եմ կրկնում, նրանց արժեքը չափազանց բարձր է։ Օրինակ, եթե ձեզ հետաքրքրում է դիզայնի ոլորտը, մոդայի ոլորտը, ամեն ինչը դրա հետ կապված, կարող եք փորձել օրինակ Մարանգոնի համալսարանը, եկան, կազմեն 20-ից 25,000 եվրո։ Իհարկե նրանք ձեզ կապահովեն կացության իրավունքով, ամեն ինչով աշխատանքով ձեզ չեն ապահովի, իհարկե, երբ որ դուք ավարտեք, բայց այդ դիպլոմը ձեր ձեռքին կարող է դուք կարողանաք ինչ-որ մի բան նախաձեռնեք ինքնուրույն կամ աշխատեք, հնարավոր է։ Հույսով եմ ես լիարժեք կարողացա պատասխանեմ հարցերին, շատ ուրախ եմ միշտ, եթե հարցեր են առաջանում, սիրով կպատասխանեմ, ինչքան որ ես տեղեկացված եմ, ինչքան որ ես գիտեմ, կհանդիպենք մյուս տեսահոլովակներում։